Ve bu gideki beraber bu kararda olan İslam inandı. Hemen de bir sesiyle araştırdı ama hemen dedi. Çişte laf kalinin bu artsakı miyana gayastanın bu revetet. Yerçe mi tabi bu. Petke şart net. Asırıkta azat uçun dal. Azat uçunu petke limmeyiz. Hayastanın şarjanat nerum. Բայց եթե հարցը դրվել է, որ ճանաչեն, մենք պարտավոր ենք ճանաչելու։ Եթե մենք չենք ճանաչում, ոնց ենք մենք ուրիշներին դրդում ճանաչելու։ Ոնց ենք մենք պայքարում այդ արդի շուրջ, եթե արդեն պատի առիթ չի այսօր ճանաչելու։ Գիտեք ինչ պատի առիթ երբևէ չի լինի։ Այսօր պատերազմի վտանգ կա, բայց այլ վտանգներ կլինեն, սկզբունքը չի կարող դրվել նժարի, պատե առիթ կա, թե չկա, սկզբունքը սկզբունք է, սկզբունքի համար կարող ես մահի գնալ։ Ռազմակայանին ես վերաբերում եմ դրական, ես ընդհանրապես համարում եմ, որ պետք է երկրորդ ռազմակայանը, եթե ուզում եք իմանալ, երբ այսօր արդեն ընդգրկում եմ Միացյալ Նահանգները Մեղրիի տարածքում հետ ուղղությամբ, ես վաղուց եմ ասել ռուսների հետ հանդիպման ժամանակ այդ Ռուսիայի շրջանակներում ես ասացի, որ եթե թուրքը հարցակի հանգարտ ուզենա օգնել Ադրբեջանին, ինքը կդրդի Նախճեվանը միացնել Ադրբեջանի տարածքի Լաչինի հետ, դա Մեղրի ուրեմն ուղղությունն է, որից Մեղրի։ Վատը վերաբերվում այն ապագա կամ հեռահար ռազմավարական մտքերին, որ ցանկանում են սահմանին ասենք խաղապահուժեր տեղադրել, ես դրան բացասական եմ վերաբերվում, որովհետև Հայաստանը կմնա ինքը թիկունքում, ու այդ խաչմելուկը, որ այսօր ակտիվ խաչմելուկ է և Հայաստանը թաշվեր նստում, հենց նա է, որ դա դարպասն է ապահը տարածքին։ Ես ինքս եղել եմ Արցախում, եղել եմ դիրքերում, ինձ ճիշտ ասած ամեն ինչ դուր է եկել, բացի մի բանից, որ եթե կան ասենք ծառայող տղաներ, անպայման ղեկավարը այդ դիրքի Ղարաբաղցի է։ Ուրեմն գիտեք, պետք է լինի միջին օղակ, ոչ միայն բարձր միանգամից, պետք է երեխաները ունենան իրենց ավակ, ասենք սերժանտի, դրանք ավելի բարձր պետք է լինի պրապորշիկը, լեյտենանտը եւ այլն։ Ուրեմն չի կարող մի անգամից ղեկավար լինի, որը կարող է ճնշել անմիջապես։ Այդ աստորեն գիտեք ինչ, ինչպիսի իշխանություն ունենք ավտորիտար, որը ուժային մեթոդներով է աստորեն հասնում հաջողությանը, նույն է բանակումը, իրենք հրահանգներ են տալիս և հրահանգը պետք է կատարվի անպայմանի, ինչ հրահանգում անինի, բարյական չի, ուստավով, ուստավով չի, ես դրան դեմ եմ, բացետ, գիտեք ինչ, պետք է լավ աշխատավարձ վճարեն, սպայերի, որ իրենք շատ հրուրա չունեն, ասենք ասել, ես բերեք տնից են, բերեք են ուղարկեն։